Երկրին այսօր գլխավոր թողարկումն էլ ավարտեն գեղանակային կանխատեսումներով։ Որոշ մարզերում այսօր ջուն է տեղացել։ Ի վերջո նոր տարուն հունվարի 1-ին գիշերը ձյան տեղումներ լինելու են, ի վերջո թե ոչ։ Արմինե, ինչ են կանխատեսում օդերևութաբանները։ Բարի երեկո, հարգելի Լիլիթ, այդ մասին կտեղեկացնեմ դեկտեմբերի 30-ին երկրի եղանակի այս տարվա վերջին թողարկմանը։ Իսկ հանգստյան օրերին մեր տարածաշրջանը կգտնվի անպամատության գոտում։ Հիմնականում գիշերային ժամերին գրեթե ամենուրեք կլինեն տեղումներ, լեռնային գոտիներում ձյուն կտեղա։ Ցերեկային ժամերին տեղումները կդադարեն։ Հարգելի վարորդներ, Հանրապետության ավտոճանապարհներին կան որոշակի դժվարություններ եղանակի փոփոխության հետ կապված, այնպես որ երթևեկեք միայն ձմեռային անվադողերով։ Վարդենյաց լեռնանցքում մեր կա սառույցը, Արագածոտնի մարզի Ապարան, Գեղարքունիքի մարզի Գավառ, Սևան քաղաքներում, Վայոցորի Ելփին գյուղում հրազդան չարեցավան ավտոճանապարհներին և Վարդենյաց լեռնանցքում տեղում է ձյուն։ Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհն էլ փակ է միայն բեռնատարների համար։ Օդիջերմաստիճանը հանգստյան օրերին գրեթե կմնա անփոփոխ, օդիջերմաստիճանի նվազում կանխատեսվում է դեկտեմբերի 30-ին։ Այժմ ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդիջերմաստիճանը կլինի 6 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդիջերմաստիճանը գիշերը սպասվում է դարձյալ 6 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 ցերեկային ժամերին մինչև 9 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդիջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 10 աստիճան տաքություն։ Լորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 1 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 14 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանն այս գիշեր կլինի 2 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 3, ցերեկային ժամերին մինչև 17 աստիճան տաքություն։ Արցախում գիշերային ժամերին սպասվում է անձրև, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 2, ցերեկային ժամերին մինչև 17 աստիճան տաքություն։ Հանգստյան օրերին ջավահքը կգտնվի անպամացության գոտում, տեղումներ հիմնականում չեն լինի, օդիջերմաստիճանն էլ կլինի 0-ից ցածր, գիշերը սպասվում է 6, ցերեկային ժամերին 1 աստիճան ցուրտ։ Մայրաքաղաք Երևանում հանգստյան օրերին սպասվում են տեղումներ հիմնականում անձրևի տեսքով, օդիջերմաստիճանը գիշերը կլինի 3, ցերեկային ժամերին մինչև 10 աստիճան տաքություն։ Ահա այսպիսին են եղանակային կանխատեսումները հանգստյան օրերի համար, Լիլիթ։ Շնորհակալություն, Արմինե։ Երկրին այսօրի այս թողարկման համար առանձնացրել էինք այսքան լրատվությանը, հետևեք նաև Երկիր Մեդիա.com, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։